Առաջի կարոպեներին խոսելու, քննարկելու, վերլուծելու ենք այն ամենի մասին, ինչը կարևոր եւ հրատապ ենք համարում Հայաստանի համար, բարի երեկո։ Բրյուսելում ավարտվեց Փաշինյան, Բլինքեն, Ֆոն դեր Լայեն երակողմ հանդիպումը, որի արդյունքով արդեն տարածվել է հայտարարություն։ Մինչ այդ Հայաստանի վարչապետը իր Twitter-ի X-ի միկրոբլոգում գրառում է արել, որտեղ հանդիպումը բնութագրել է հիանալի։ Համատեղ հայտարարության մեջ նշվում է, որ Եվրամիությունը եւ Միացյալ Նահանգները պատրաստակամություն են հայտնում ընդլայնել Հայաստանի հետ գործակցությունը, միտված Հայաստանի ժողովրդավարական ինքնիշխան դիմակայուն ապագայի։ Միացյալ Նահանգների պետքարտուղարը հայտարարել է Հայաստանին ընթացիկ տարում $65 միլիոն օգնություն հատկացնելու մասին, ինչը սակայն խոշոր հաշվով նորություն չէ եւ ամրագրված է Միացյալ Նահանգների հաջորդ տարվա տարեկան բյուջեում, իսկ Եվրամիությունը հայտարարել է առաջիկա 4 տարվա համար Հայաստանին հավելյալ 270 միլիոն եվրոյի չափով դրամաշնոր տրամադրելու պատրաստակամության հանձնարարության մասին, ինչը նշանակում է տարեկան մոտ 70 միլիոն եվրո գումար։ Բրյուսելի բուն թեման հատկացվող փողի չափը չէ, եւ Բրյուսելի եւ Վաշինգտոնի համար սա աշխարհակահաղական բնականաբար կարևոր խաղադրույք է, որի մասին բավականին թափանցիկ կերպով ասվում է վերոնշյալ ամփոփիչ հայտարարության վերջին նախադասության մեջ. Բարգավաճ, ինքնիշխան եւ ժողովրդավարական Հայաստանը, որը զարգացնում է իր սեփական գործընկերային հարաբերությունները եւ ազատորեն որոշում իր ուղին, կնպաստի տարածաշրջանային կայունությանը եւ բարգավաճմանը։ Այս ձևակերպման տողատակում բնականաբար խաղաղությունն է Ադրբեջանի հետ եւ հարաբերության կարգավորումը Թուրքիայի հետ։ Գլխավոր հարցն այն է, թե Հայաստանը որքանով է կարող առավելագույնը քաղել այդ իրողության վերած այն մոտիվներից, որ Հայաստանի հետ հարաբերության հարցում արտահայտում են դիցուկ ապրիլի 5-ի հանդիպմանը մասնակից բոլոր կողմերը, Եվրամիությունը եւ Միացյալ Նահանգները։ Քաղել առավելագույնը, միևնույն ժամանակ խոսափելով այդ ամենի գին դարձնել Ադրբեջանի ռազմաքաղաքական առավելապաշտությանն ընդառաջ գնալը։ Ոչ Եվրամիությունը, ոչ Միացյալ Նահանգները չեն ուզում Հայաստանի հետ հարաբերություն կառուցել Բաքվի հետ արճակատման հաշվին։ Մեր համոզմամբ նույն կերպ եւ Երևանը երկու կարևոր գործընկերների, Բրյուսելի եւ Վաշինգտոնի հետ հարաբերությունը պետք է չկառուցի որևէ այլ ուղղությամբ հարաբերության հաշվեկշռի կամ պարզապես որևէ այլ ուղղությամբ արճակատման հաշվին։ Այդ դեպքում միայն ապրիլի 5-ը իրապես կարող է նպաստել Հայաստանի դիմակայունության եւ կարողությունների բարձրացմանը։ Այս եւ այլ հարցերի շուրջ այս պահին սիրով ողջունում եմ ինձ տեսակապով միացած քաղաքական վերլուծաբան Բորիս Նավասարդյանին։ Բարի երեկո, պան Նավասարդյան։ Դուք երկարամյա շփումների, հարաբերությունների փորձ ունեք Եվրամիության հետ։ Սա ըստ էության Հայաստանի նորագույն պատմության համար աննախադեպ իրադարձություն էր։ Ես ուզում եմ, որ դուք ձեր առաջին տպավորությունները կիսեք մեզ հետ։ Տեղի ունեցածի հանդիպման, մանդրամասների, վստահ եմ, որ ինսայթներ ունեք, ձեր առաջին արձանագրումները, տպավորությունը որն է։ Շատ լավ, նախ պիտի հասկանանք, թե որն է հիմնական ուղղվածությունը այս հանդիպման, քանի որ դրա շուրջ բավականին շատ խոսակցություններ կային մինչև ապրիլի 5-ը, եւ հավատանգային հարցերը եւ աշխարհակահաղական կողմնորոշումները եւ սոցիալ-տնտեսական հարցերը բոլորը շոշափվում էին, եւ դա մի փոքր ես կարծում եմ արհեստական էր, քանի որ հնարավոր չի մեկը մյուսից տարանջատել։ Մենք հասկանում ենք եւ այն թվերից եւ այն հայտարարություններից, որ հնչել են անմիջապես այդ հանդիպումից հետո, որ ուղղվածությունը ամեն դեպքում ավելի շատ տնտեսական եւ սոցիալական զարգացման էր ուղղված, ինչպես նաեւ ժողովրդավարության ամրապնդմանը, սակայն դա չի նշանակում, որ անվտանգային բաղադրիչը լիովին բացակայում է, եւ ես փորձեմ բացատրել ինչ նկատի ունեմ։ Արդեն հասկանալի է, որ Հայաստանը փնտրում է իր համար անվտանգային նոր երաշխիքներ եւ անվտանգային նոր համակարգին միանալու հնարավորություններ, քանի որ նախկինը փաստորեն իրեն վարկաբեկել է,
ապացուցել է, որ արդյունավետ չի եւ չի կարող ապահովել Հայաստանի ոչ կայուն զարգացումը, ոչ էլ ամբուն անվտանգությունը։ Իսկ դա նշանակում է, որ կան որոշ երկրներ, որոնց դա դուրը չի գալիս։ Այն, որ Հայաստանը մի կողմից սկսում է սպառազինությունների ոլորտում համագործակցությունը ՆԱՏՕ-ի անդամ երկրների հետ, մյուս կողմից արդեն իսկ կարևոր բաղադրիչ է մեր անվտանգային նոր կառուցվող համակարգի Եվրամիության դիտորդների առկայությունը մեր տարածքում, որոնց և մանդատը, և քանակական ներկայացվածությունը ընդարձակման միտում ունեն։ Դա բնականաբար չի կարող բացասական արձագանք ստանալ առաջին հերթին Ռուսաստանից, և նաև իհարկե Ադրբեջանում և Թուրքիայում, թեև Թուրքիան բավականին զուսպ արձագանքեց այս ամենին, և միայն դրանից հետո, երբ տեղի ունեցավ զրույց Մոսկվայի և Անկարայի միջև, և ես կարծում եմ, որ որոշակի պայմանավորվածություն եղավ, որ թեև զուսպ, բայց ամեն դեպքում դժգոհություն Թուրքիան կհայտնի, բայց Ադրբեջանը և Ռուսաստանը և մամուլի միջոցով և տարբեր քաղաքական մեկնաբանների միջոցով ուղղակի այսպես հարցակում սկսեցին Հայաստանի նկատմամբ, Եվրամիության նկատմամբ և ԱՄՆ-ի։ Եվ դա նշանակում է, որ կարող է լինել միգուցե ոչ երկարատև, բայց բավականին լուրջ ռիսկեր, որոնք արտացոլվելու են հիմնականում իմ գնահատմամբ տնտեսական ոլորտում, և հաշվի առնելով, որ այսօր Հայաստանի տնտեսության համար Ռուսաստանի հետ առևտրային գործակցությունը մեծ նշանակություն ունի, և դրա կրճատումները, հնարավոր, ասենք, պատժամիջոցների նման գործողությունները Մոսկվայի կողմից կարող են լուրջ դժվարություններ ստեղծել Հայաստանում, և դա է պատճառը, ինչու արդեն իսկ որոշված խնդիրը Հայաստանի անվտանգային նոր համակարգի կառուցումը պետք է ուղեկցվի նաև սոցիալ-տնտեսական ոլորտում աջակցությամբ և ԱՄՆ-ի և Եվրամիության կողմից, և դրա շուրջ էլ խոսակցությունը հիմնականում, բայց ինչպես ես նշեցի, մենք հասկանում ենք, որ դա ամեն դեպքում անվտանգային հարցերի հետ կապված է, և որոշակի, ասենք, ապահովության բարձիկ է ենթադրում Հայաստանի համար, եթե այդ անվտանգային համակարգի փոփոխության հետ կապված դժվարությունները Հայաստանը կարողանա հաղթահարել։ Դա իր հերթին նշանակում է, որ այո, Հայաստանը պետք է գտնի լուծումներ կապված և Թուրքիայի, և Ադրբեջանի, և նույնիսկ Ռուսաստանի հետ հարաբերությունների տեսակետից, դա միգուցե արդեն երկարատև և ռազմավարական ծրագիր պետք է լինի, բայց Հայաստանից անհրաժեշտ են ջանքեր, քանի որ առանց հարաբերությունների հստակեցմանը այդ երեք հարևանների կամ, չգիտեմ, տարածաշրջանում ներկա ուղղակի խաղացողների հետ Հայաստանը ունենա հստակ հարաբերություններ, որոնք գոնե չեն խանգարելու արևմուտքի հետ մերձեցմանը բոլոր ուղություններով։ Դա ենթադրում է նաև ոչ միայն օգնության ստանալը և դրա իրացնելը, այլ նաև սեփական նախաձեռնություններով հասնել որոշակի բանակցային առաջընթացի և Թուրքիայի, և Ադրբեջանի, և Ռուսաստանի հետ, և եթե խոսքը գնում է Թուրքիայի և Ադրբեջանի կողմից, այստեղ մենք կունենանք արևմուտքի միանշանակ աջակցությունը, և այն, որ և Բլինքենը, և Ֆոն դեր Լայենը մինչև ապրիլի 5-ը զրուցել են նաև Ադրբեջանի նախագահի հետ, ես կարծում եմ, կոնտակտները չէին սահմանափակում միայն ամենաբարձր մակարդակով, այլ կային նաև այլ դիվանագիտական խողովակներ, որոնք աշխատում էին, հուսով եմ արդյունավետ էին աշխատում, բայց եթե խոսքը գնում է Ռուսաստանի մասին, ապա այստեղ մենք դժվար թե որևէ օգնություն արևմուտքից կարող ենք ակնկալել, հաշվի առնելով ինչպիսի հարաբերություններ կան Ռուսաստանի և Եվրամիության, Ռուսաստանի և ԱՄՆ-ի միջև։ Այստեղ հիմնականում մեր ջանքերը պետք է լինեն, որպեսզի մենք հնարավորինս նվազեցնենք այն ռիսկերը, որոնք անխուսափելիորեն առաջանում են։ Եվ ես միգուցե պատկերավոր ասած կարող եմ պատկերացնել, որ Հայաստանը երևի պետք է վերադառնա այնպիսի վիճակին, որում եղել է 2013-14 թվականներին, երբ դեռ չէր միացել Եվրասիական միության, և երբ դեռ հնարավորություն ուներ
Եվ ազատ արևտրի գոտում գտնվելը Ռուսաստանի հետ մի կողմից եւ Եվրամիության հետ մյուս կողմից։ Այս վիճակին վերադարձը երևի այն միակ այլընտրանքն է, որը հնարավորություն է տալիս տալու Հայաստանին զարգանալ արդեն առանց Եվրասիական միության անդամության հեռանկարը նկատի ունենալ։ Դա չի նշանակում, որ վաղը պետք է դուրս ծածկենք եւ դուրս գանք, բայց դա նշանակում է, որ Ռուսաստանի հետ եւ Եվրասիական միության այլ երկրների հարաբերությունները մենք պետք է տեղափոխենք այսօրվա իրողություններին համապատասխան դաշտ եւ կարգավիճակ։ Բայց դուք խոսում եք մի ժամանակահատվածի վերաբերյալ, երբ Ղրիմը դեռևս բռնակցված չէր, երբ Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև չկար դիմակայություն առնվազն, որտեվ 13, 12, 13 թվականները բավական դեռևս շփումներ կային եւ բավական մոտ էին հարաբերությունները Արևմուտքի։ Ես դրա համար շեշտում եմ, որ դա հիմնականում հենց Հայաստանի գործն է, քանի որ 13-14 թվականին դեռ կար բավականին այդպես մեծ մասշտաբներ ունեցող Եվրամիություն Ռուսաստան երկխոսություն։ Այո։ Եվ այն ժամանակ այդ համատեքստը իհարկե ավելի նպաստավոր էր Հայաստանի համար, եւ այնտեղ Հայաստանը կարող էր աջակիցներ գտնել այն վիճակում դեռ, բայց այսօր բնականաբար մենք այդ նույն աջակիցներին չունենք, հակառակը ունենք այնպիսի երկրներ, որոնք ուրախ կլինեն նպաստել Ռուսաստանի ճնշումներին Հայաստանի նկատմամբ, հա, եւ ինչպես մենք տեսնում ենք, Ադրբեջանը նման երկրներից մեկն է, որքան էլ դիվանագիտական ջանքեր գործադրվում են Բրյուսելի եւ Վաշինգտոնի կողմից, ոչ մի առիթ Հայաստանին թուլացնելու Ադրբեջանը բնականաբար չի բաց թողնում։ Նում Երևան Մոսկվա երկխոսությունը այսօր պետք է ուղեկցի այն ամբողջ գործընթացը, որը կապված է եւ մեր սոցիալ-տնտեսական զարգացման եւ անվտանգության ապահովման հետ։ Դուք շատ կարեւոր շեշտադրումներ արեցիք։ Ես ուզում եմ, որ մենք խոսենք այս հանդիպման, այսպես առանցքային մի եզրույթի մասին, դիմակայունություն, որը ըստ էության ամբողջացնում է այն բոլոր կարիքները, որ այսօր Հայաստանը ունի՝ անվտանգություն, տնտեսություն, քաղաքականություն, բայց այս ամենից զատ նախորդին Արմեն Գրիգորյանը, անվտանգության խորհրդի քարտուղարը, խոսում էր, որ այս հանդիպմամբ Հայաստանի առջև բացվում են արևմտյան տեխնոլոգիաները։ Սա մի նոր ուղղություն է, որի վրա դերևս չեն հասցրել շատ ուշադրություն դարձնել, բայց պիտի ասեմ, որ ունեմ նաև անձնապես տեղեկություններ, որ երկար ժամանակ գործադրվում է ջանքեր, հատկապես Միացյալ Նահանգներից եւ Եվրոպական Միության առանձին երկրներից Հայաստանի դիմակայունությունը եւ առասարակ անվտանգային կարիքները հոգալու համար կարեւոր տեխնոլոգիաներ Հայաստան բերել, եւ սրա համար եւս տևական ժամանակ հապտ անդամությունը խնդիր էր, որտեղ այդ տեխնոլոգիաների պահպանությունը եւս ուրեմն հարցեր էր առաջացնում նախկինում։ Հիմա կարծես Ֆրանսիայի հետ մեր ունեցած եւ Հունաստանի հետ ունեցած արդեն ռազմա տեխնիկական համագործակցության այսպես հնարավորությունները բացել են նաեւ տեխնոլոգիաների առջև ուրեմն ճանապարհ։ Եվ բնականաբար դուք հետևում եք նաև հարցակումներին, թե այս հանդիպմանը նախորդած ժամանակահատվածի եւ արդեն հաջորդած ժամանակահատվածում, երբ չափման հիմնական այսպես այս նշանակությունը չափվում է փողով եւ փողի չափով, ես ուզում եմ հիշեցնել առնվազն երկու արդեն նման օրինակ պնդումներ, որ արվել է ընդդիմախոսների կողմից, օրինակ Հայաստանի փոխարտգործնախարարը նախկին Ավետ Ադոնցը հիշատակում է այն տարիները, երբ դուք նաև հիշեցիք 2013-14 թվականները կամ 12-13 թվականները, երբ Հայաստանը բանակցում էր ասոցացման պայմանագրի շուրջ եւ Հայաստանին դոնոր երկրների կողմից խոստացվում էր 2 միլիարդ եվրոյի չափով աջակցություն, եւ նա որակում է այս հանդիպումը տոտալ ձախողված։
ինչպես է գնահատում, օրինակ այս համատությունները, հատկապես այն համատեքստում, երբ Հայաստանին ան դառնալի պիտի ասել, հարված հասցվեց նույն 2013 թվականի սեպտեմբերի 3-ի որոշմամբ, երբ արդյունքում 2-2.5 տարվա բանակցություններից հետո Հայաստանը այսպես մեկ գիշերվա մեջ հրաժարվեց ամբողջ բանակցված այդ ժառանգությունից եւ ուրեմն որոշեց մաքսային միության անդամ դառնալ։ Եվ երկրորդ, տարօրինակորեն պիտի ասեմ, որ Ադրբեջանին եւ Ռուսաստանին ձայնակցեց նախորդին Սերժ Սարգսյանը, նշելով, որ ինքը դեմ է, որ օրինակ այս հանդիպումը տեղի ունենա, բնականաբար վկայակոչելով այն ռիսկերը, որոնք կարող են առաջ գալ։ Ինչը կարող է այստեղ Սերժ Սարգսյանին կապել օրինակ Բաքվի եւ Մոսկվայի հետ եւ նրանց դնել նույն հարթության վրա իրենց մտահոգությունների մեջ։ Եվ իմ հաջորդ հարցը, գուցե եւ Հայաստանի եւ Եվրամիության միջև հարաբերությունների շրջանակը այդքան չի մտահոգում Ռուսաստանին, ինչպես Ուկրաինայի եւ Եվրամիության միջև հարաբերությունները այդքան մտահոգիչ չեն։ Այստեղ ամենամտահոգիչը Միացյալ Նահանգների մասնակցությունն է եւ ձևաչափը, ըստ էության, հավաքական արևմուտքի հետ այսպես Հայաստանի հանձնառությունների եւ պարտավորությունների ուղակի ցուցադրություններ։ Եվ այն, ինչ մենք տեսնում էինք, գուցե պետք է անդին տեսնել, դրանից ավելի խորը տեսնել, թե ինչ գործընթացների մեկնարկ է տրվել ապրիլի 5-ին։ Դուք շատ կարևոր արձանագրումներ արեցիք, որ անհնար է, որ այստեղ քննարկված չլինի Հայաստանի անվտանգության հարցը, որտեվ ի վերջո Եվրամիության եւ Միացյալ Նահանգների հետ հարաբերությունների որևէ հարց չկա, որ չվերաբերի Հայաստանի անվտանգությանը։ Եվ ուստի կարող ենք վստահաբար ասել, որ ընդհանրապես դիմակայունություն, resilience այդ բառը, որ այսպես առանցքում էր եւ ուղեկցում էր գրեթե բոլոր այսօրվա հայտարարության հեղինակներին, իրենց խոսքում խոսում էին դիմակայունության մասին, շեշտելով Հայաստանի ժողովրդավարական, տնտեսական, ուրեմն եւ ուժեղ պետություն լինելու հրամայականը, ինչպես Բլինքենն էր իր խոսքում նշում, սրանք այն հիմնական ուղենիշներն են եւ այն հիմնական հարցերն են, որոնք դրված են եղել հաստատապես նաեւ փակ հանդիպման սեղանին։ Ձեր արձանագրումները այս ամենի մասին։ Բավականին բազմաշերտ են ձեր հարցերը, ես կփորձեմ հիշել բոլոր շեշտադրումները, որ դուք արեցիք, եւ հերթականությամբ անդրադառնալ դրան, սկսեմ ամենահեշտ հարցից, թե ինչով է պայմանավորված Սերժ Սարգսյանի մեկնաբանությունը ապրիլի 5-ի այդ հանդիպման հետ կապված։ Պարզ է, որ այն քաղաքական ուժերի կամ քաղաքական ուժերի ալյանս, որը ներկայացնում է Սերժ Սարգսյանը, այսօր իր գոյատևման հիմնական հույսը դնում է նրա վրա, որ Ռուսաստանից գալու է աջակցություն իրենց։ Եվ պարզ է, որ նրանք փաստորեն խոսապողն են Ռուսաստանի քաղաքական եւ աշխարհակաղակական եւ տարածաշրջանային շահերի։ Դա բնական է, դա քաղաքականություն է, պիտի հասկանանք եւ ուրիշ բաներ չփնտրենք սրա հետեւում։ Իմիջալուց ես պետք է հիշեմ, որ որոշ ժամանակ 2018 թվականից հետո Հանրապետական կուսակցությունը պահպանում էր բավականին սերտ համագործակցություն նաեւ Եվրոպական ժողովրդական կուսակցության հետ, եւ նույնիսկ ոչ այդքան հաճելի մեր իշխանությունների ականջներին մեկնաբանություններ էին գալիս այդ ամենամեծ կուսակցությունից Եվրոպական, մեր ներքին քաղաքական կյանքի հետ կապված, բայց այսօր փաստորեն այդ ուղղությունը, որը հնարավորություն է տալիս, ինչպես ես նշեցի, մնալ քաղաքական մակերեսում, հանրապետական կուսակցության մոտ այլևս չկա։ Եվ միակ, ասենք, գոյատևման հետ կապված հույսը կապված է Մոսկվայի հետ, եւ դրանով են պայմանավորված նաեւ համապատասխան գնահատականները եւ մեկնաբանությունները։
Հաջորդ հարցը, որին կցանկանայի անդրադառնալ, էլի գնալով ամենահեշտից մինչև ավելի բարդերը, դա տեխնոլոգիաների հարցն է, այո, եթե խոսքը գնում է Հայաստանում տնտեսական դիմակայության բարձրացման մասին, ապա դա առանց տեխնոլոգիաների չի կարող լինել. Մյուս կողմից այսօրվա տեխնոլոգիաներում երևի համարյա չկան այնպիսի բաղադրիչներ, որոնք կապված չեն անվտանգության և սպառազինությունների հետ։ Եվ դա էր այն խոչընդոտը, որը գոյություն ուներ երկար ժամանակ մեր արևմուտքի միջև համագործակցության համար հենց տեխնոլոգիաների ոլորտում, բայց կարծես թե այստեղ տեղի ունեցավ բեկում վերջի տարվա ընթացքում, և մենք ոչ միայն ՆԱՏՕ անդամ երկրներից, ինչպիսին են Ֆրանսիան և Հունաստանը, ունենք համագործակցություն սպառազինությունների ոլորտում, կան նույնիսկ այնպիսի երկրից, ինչպիսին է Մեծ Բրիտանիան, այդ ուղղությամբ որոշակի խոստումներ, բայց չմոռանանք նաև այսօր կարծես է սպառազինությունների Հայաստանի ամենամեծ մատակարարար Հնդկաստանի մասին, որը նույնպես իր ռազմական արդյունաբերությունը զարգացնում է արևմտքի հետ համագործակցությամբ, այսինքն և Ֆրանսիայի, և ԱՄՆ-ի տեխնոլոգիաները այնտեղ օգտագործվում են, այն որ ժամանակին օքեյ ստացավ Հնդկաստանը, իսկ այդ օքեյը հաստատ կար Հայաստանի հետ համագործակցության տեսակետից, նույնպես խոսում է նրա մասին, որ տեղի ունենում բավականին լուրջ բեկում, և դա առաջին հերթին պայմանավորված է, որ գոնե վերջի ամիսների ընթացքում Հայաստանը բավականին հետևողական է ի տարբերություն նախորդ տարիների իր աշխարհակահայական վեկտորի ընտրության հարցում։ Մենք կարելի ասել երևի անցած տարվա մայիսից որևէ շեղում այդ վեկտորից թույլ չենք տվել, կամ վեկտորի փոփոխության մեջ շահագրգռվածությունից մեր։ Եվ դա իհարկե առաջացնում է ավելի մեծ վստահություն Հայաստանի նկատմամբ, քան մենք ունեինք 2018-ից մինչև 2013-ը, անկախ նրանից, որ Հայաստանում լուրջ քաղաքական ներքին քաղաքական փոփոխություններ են տեղի ունեցել։ Հիմա անվտանգության հետ կապված անմիջապես անվտանգային դիմակայության մասին։ Ես կարծում եմ, որ մենք կարող ենք սպասել, որ մոտակա ժամանակ լիդի նաև երկխոսություն, պարտադիր չէ, որ նույն ձևաչափով ինչ Հայաստանի հետ էր, նաև Ադրբեջանի հետ։ Եվ Ադրբեջանին նույնպես առաջարկվելու են որոշ համատեղ ծրագրեր, որոնք, այսպես ասենք, Ադրբեջանը կդարձնեն ավելի անվտանգ Հայաստանի համար, երբ այդ համագործակցության առաջարկը այսպես թե այնպես ներառելու է նաև հնարավոր ապագա քաղաքակիրթ հարևանությունը Ադրբեջանի և Հայաստանի հետ, և չի բացառվում նաև որոշ ոլորտներում համագործակցություն։ Եվ ես համոզված եմ, որ ամբողջ համատեքստում ապրիլի 5-ի հանդիպման այդ գաղափարը, եթե մանրամասը չեն քննարկվում, ապա գոնե այսպես որպես ոչ մակերեսային գործընթաց հաշվի էր առնվում։ Նաև եթե խոսում ենք դիմակայության մասին, չեն կարող արհամարել սոցիալական դիմակայության հարցը, և շատերի համար դա որպես փոքր խնդիր կամ բաղադրիչ է դիտարկվում, բայց այն, որ շեշտադրվում է նաև արցախահայության ինտեգրացիան Հայաստանի ներքին սոցիալ հասարակական կյանքում, դա նույնպես շատ կարևոր բաղադրիչ է երկրում կայունություն ապահովելու տեսակետից։ Եվ այստեղ ես կարծում եմ, մեր իշխանությունները պետք է դիտարկեն այդ գաղափարները, որոնք որպես առաջարկներ հնչեցվել են մեր արևմտյան գործընկերների կողմից, որպիսի դիտարկեն այդ հարցը և քաղաքական կայունության և նաև եղած մարդկային ռեսուրսի օգտագործման տեսակետից։ Եվ Հայաստանի համար մեր հայրենակիցները, որոնք բռնի տեղահանված են և ստիպված են տեղափոխվել Հայաստան, այսօր կարող են բավականին մեծ խթան լինել մեր տնտեսական զարգացման համար, և
այն օգնությունը, որ ցուցաբերվում է բավականին մեծ ծավալներով, դրան կարող է նպաստել, եթե կարողանանք իրացնել այդ օգնությունը ճիշտ և հետևողական։ Ցավոք պետք է նկատենք, որ նախորդ ամիսներին այդ խնդրին այդքան մեծ ուշադրություն չէր դարձվում, թեև բազմաթիվ պետական ծրագրեր են մշակվում, բայց դրանց իրականացումը առայժմ այդքան էլ ոգևորիչ չէ, և այստեղ մենք ակնհայտորեն պետք է տեսնենք որակական փոփոխություններ։ Եվ եթե ես հասել եմ այնտեղ, որ օգտագործել եմ իրացում բառը, ապա շարունակեմ այդ թեման ներդրումների իրացման մեր կարողությունների բարձրացման տեսակետից։ Մենք այստեղ ունենք լուրջ խնդիրներ, և դրանք անդրադառնում են ոչ միայն միջազգային օգնությունը օգտագործելու տեսակետից, այլ նաև ընդհանրապես կապիտալ ներդրումների իրացման խնդիրը Հայաստանում, որտեվ մեզ կարող են առաջարկել լուրջ գումարներ, բայց մենք այդ գումարների տակ չկարողանանք մշակենք այդպիսի ծրագրեր, որոնք նպաստելու են մեր դիմակայությանը, սոցիալ-տնտեսական, և ընդհանրապես գումարները կմնան չծախսված։ Եվ այստեղ այդ համեմատությունը 2 միլիարդի 2013 թվականին և այսօր հնչեցված թվերի այդքան էլ կորեկտ չէ, որտեղ այսօր հնչեցված թվերի միայն մեկ մասն է, որ շարունակությունն է նախորդ տարիների։ Մենք այստեղ տեսնում ենք նաև լրացուցիչ հնարավորություններ և լրացուցիչ գործիքներ, և դա չի նշանակում, որ ժամանակին Հայաստանի Եվրամիությունից խոստացված 2.6 միլիարդի հարցը մոռացված է, որից մենք կարողացել ենք իրացնել միայն 550 միլիոն։ Ես կարծում եմ, որ դա բավականին դանդաղ իրացման կարողությունների օգտագործման դրսևորում է։ Այստեղ պետք է արագացում տեղի ունենա միանշանակ, որպիսի այն օգնությունը, որ մեզ տրամադրում են, իրոք ծառայի Հայաստանի լուրջ ծրագրերին։ Դուք շատ կարևոր հարց եք բարձրացնում, պարոն Ասարձյան, տեղեկություններ կան ընդհուպ, մինչև որ այդ օգնության շատ համեստ չափը, մենք ի վիճակի կլինենք մինչև 2026 թվականը յուրացնել, և խոսվում է, որ 1 միլիարդ 300 միլիոն եվրոյի չափով մենք ի վիճակի կլինենք մարսել կամ յուրացնել, որովհետև այո, կարողություններ չկան, և այստեղ չափազանց կարևոր է ընդհանրապես արևմտյան ներդրումների և արևմտյան միջոցների գրանտային և վարկային, ընդհանրապես մարսողական մեր տնտեսության, մարսողական համակարգը մեծացնելու և դրա կարողությունները բարձրացնելու չափազանց կարևոր հարց եք բարձրացնում, և ոչ միայն մարսողականությունը, այլ նաև ծրագրերի կազման որակի, որտեվ ամեն մի գումարի դիմաց պետք է ներկայացվի այնպիսի ծրագիր, որը համոզիչ է, և որը կարող ես իրացնել և ապացուցել, որ դու կարողությունը ունես ճիշտ ուղղությամբ ռազմավարական զարգացնել քո սոցիալ-տնտեսական ոլորտը։ Եվ այստեղ մենք նույնիսկ մեր պաշտոնյաներից շատ անգամ լսում ենք, որ կան խնդիրներ, ծրագրեր ներկայացնելու, այդ ծրագրերը համոզիչ և որակյալ դարձնելու հետ, դե պետք է այդ հարցը լուծել։ Մենք այնպիսի վիճակում չենք այսօր որպես պետություն, որ համեստորեն բավարարվենք նրանով, ինչ կարող ենք երեք։ Մենք այսօր և վաղը պետք է կարողանանք շատ ավելի լուրջ արդյունքներ տան, և դրա համար ես հուսով եմ, մենք ունենք կոմպետենտ և կադրեր, և կառույցներ, որոնց պետք է ուղղակի ավելի արդյունավետ օգտագործել։ Եվ հարցի վերջին մասը, որ վերաբերում էր Միացյալ Նահանգների ընդհանրապես մասնակցությանը, այս հանդիպմանը, դա կարող էր հավելյալ, այսպես գրգռող հանգամանք լինել բոլոր նրանց, ովքեր սպառնալիք են տեսնում այս հանդիպման մեջ։ Դե շատ հեշտ է համեմատել այս հանդիպումը, ասենք 2023 թվականի Գրանադայում տեղի ունեցած հանդիպմանը, երբ պաստորեն Ադրբեջանը կարողացավ գնալ ռիսկի և հրաժարվել մասնակցությունից, հրաժարվել համագործակցությունից, իմիջայրուց այստեղ
շատ հետարքիր ակնարկ պետք է անենք, որ Ադրբեջանը բողոքում է, որ մասնակցային չի գործընթացը, կամ բողոքում է։ Քիչ առաջ Ալիևը նույնիսկ խոսում էր, որ այս հանդիպմամբ մեկուսացվում է Ադրբեջանը։ Բառացի այդպիսի բան է ասել։ Այսինքն ինքը զգում է, որ ընդհանրապես ռեգիոնալ եւ ավելի գլոբալ գործընթացներից կարող է եւ Ադրբեջանը այս հանդիպման արդյունքում մեկուսացվել։ Դուք տեսնում եք այդպիսի հեռանկարը։ Ադրբեջանին Բաքվին պետք էր հիշեցնել եւ ես կարծում եմ, որ հիշեցրել են։ Հենց անցած տարվա մայիս-հունիսին բավականին ինտենսիվ երկխոսության, որը եւ Վաշինգտոնի եւ Բրյուսելի մասնակցությամբ տեղի էր ունենում եւ Ադրբեջանը դրա ակտիվ մասնակիցն էր, որ հենց Ադրբեջանը հրաժարվեց այդ գործընթացից եւ սկզբից փաստորեն առաջարկում են, որպեսի բանակցային հարթակը տեղափոխվի կամ համատեղվի նաեւ ռուսական հարթակով, իսկ հետո որ տեսավ, որ դա իրեն դրական ինչ որ լուրջ դիվիդենդներ չի բերում, դա փոխարինեց երկկողմանի ուղիղ բանակցությունների գաղափարով, շատ լավ հասկանալով, որ առանց խոշոր միջազգային խաղացողների մեր մեջ հակամարտությունը չի կարող արդյունավետ լուծում ստանալ։ Այսինքն դա բավականին այդպես խորամանկ, բայց պրիմիտիվ խորամանկ խաղ էր, որի պաստորեն անհաջողության ականատեսն ենք մենք այսօր լինում։ Եվ երբ Գրանադայում հնչում էին նաև կոչեր ԱՄՆ-ին միանալ այն գործընթացին, որը Գրանադայում պաստորեն իր շարունակությունն էր գտել, մենք այսօր տեսնում ենք, որ այդ կոչը ստացավ դրական արձագանք, այո, դրական արձագանք։ Այո, արձագանք, եւ դա առավել եւս բնականաբար Ադրբեջանին դարձնում տեղափոխում է անելանելի վիճակի մեջ, եւ Ադրբեջանը, ես կարծում եմ, ստիպված է լինելու ընդունել համագործակցության այն ձևաչափերը, որոնք գալու են, որտեղ միանգամից դիմադրել եւ Եվրամիության եւ Վաշինգտոնի նախաձեռնություններին երևի մի քիչ շատ է, նույնիսկ այնպիսի հավակնոտ երկրի եւ իր ղեկավարության համար, ինչպիսին Ադրբեջանը եւ Իլհամ Ալիևը։ Իհարկե, մենք դեռ մոտակա ամիսներին տեսնելու ենք որոշակի անորոշություն եւ դիմադրություն նաեւ տարբեր մարդկանց եւ խաղացողներից կապված ԱՄՆ-ում սպասվելի կտրությունների եւ դրանց հնարավոր արդյունքների մասին, բայց ես կարծում եմ, որ այն հիմնական ուղղությունը, որը վերծրած էր այսօր, բավականին հավակնոտ, ոչ միայն բավականին հավակնոտ է, բայց նաեւ բավականին խոստումնալից, եւ մոտակա ամիսներին մենք կտեսնենք ոչ թե այդ ջանքերի անհաջողությունը, այլ շարունակությունը եւ ամրապնդումը։ Ըստեյության բոլոր այն հույսերը, որ ընտրական տարի է Միացյալ Նահանգներում եւ մենք ակտիվության էական նվազում ենք արցանագրելու, դա այլևս կարող ենք ասել, որ դա ճշմարտության հետ կապ չուներ։ Հակառակը մենք տեսանք հենց ընտրական տարում, եթե ունենք որոշակի մտահոգություններ, պետք է լավատեսորեն նայենք եւ անենք ամենը, ինչ մեզանից է կախված, որպեսզի ներդրում ունենանք այդ հիմնական ուղղության մեջ։ Հաշվի առնելով Բլինքենի Ֆրանսիայում ունեցած հանդիպման արդյունքները եւ հատկապես Ֆրանսիայի արտգործնախարարի հետ մամուլի ասուլիսի ժամանակ Ֆրանսիայի գործընկերոջ շատ կտրուկ հայտարարությունները, ընդհանուր միջև Ադրբեջանի գործողությունները Ուկրաինայի նկատմամբ Ռուսաստանի վարկագծին այսպես զուգահեռներ անցկացնելու այս հայտարարությունը, մենք տեսանք, թե ինչ վայնասուն բարձրացրեց առաջին հերթին Ադրբեջանում, հետո Ադրբեջանը փաստորեն նաև այլ գործընկերների, այդ թվում նաև եվրոպացի գործընկերների փորձեց ներգրավել, որպեսի դատապարտեն Ֆրանսիայի արտգործնախարարի հայտարարությունը, եւ մենք տեսանք, որ Իտալիայի փոխարտգործնախարարը հանդես եկավ հայտարարությամբ, այլ գործընկերներ չգտնվեցին, ընդհուպ Հունգարիան ընդհուպ չփորձեց ներքաշվել
այս գործընթացի մեջ եւ ուշագրավ նոր տարրերի հայտ եկան ընդհուպ միջև Բլինքենի եւ Ֆոնդերլայնի հետ հերախոսազրույցի վերաբերյալ տարածված հաղորդագրությունից իմանում ենք որ Ադրբեջանը փորձել է հետաձգել այս հանդիպումը ապրիլ 5-յան այս հանդիպումը կամ ընդհանրապես չեղարկել եւ նա բողոքում էր Բլինքենին եւ Ֆոնդերլայնին որ նրանց չի հաջողվել հետաձգել կամ ուրեմն չեղարկել Ըստ էության դուք շատ կարևոր արձանագրում արեցիք, որ Հայաստանի հետևողականությունը առնվազն անցյալ տարվա մայիսից ոգևորել է արևմտյան գործընկերներին, որ Հայաստանը այս անգամ գոնե հաստատակամ է իր մտադրությունների մեջ եւ թեև այդպիսի ջանքեր են գործադրվել հետաձգելու կամ չեղարկելու այսօրվա հանդիպումը, դա հնարավոր չի դարձել։ Մյուս կողմից մենք տեսնում ենք, որ փաստորեն արևմուտքը թե Եվրամիությունը, թե Միացյալ Նահանգները որոշել են ոչ թե պատժամիջոցների ճանապարհով գնալ Ադրբեջանին, այսպես սեղանին, բանակցային սեղան վերադարձնելու համար, այլ որոշել են Հայաստանի կարողությունները բարձրացնել եւ հիմա տեսնում են, որ սա շատ ավելի աշխատող մեխանիզմ է, քան կարող էր պատահել ուրեմն պատժամիջոցների դեպքում։ Եվ կա արևմտյան փորձագիտական մի շերտ, որ նրանք ովքեր պահանջում են առնվազն այս պահին պատժամիջոցներ Ադրբեջանի նկատմամբ նրանք խաղում են ռուսական այսպես խաղ, որովհետև այդ ճանապարով Ադրբեջան ամբողջությամբ կանցնի Ռուսաստանի այսպես ուղեծիր եւ դժվար կլինի այլևս դրանից հետո թեկուզ այսպես փոքր միջադեպերի պարագայում հնարավոր էսկալացիայի հնարավոր հարցակման ազդել Ադրբեջանի վրա այնքան, որքան հնարավոր է ազդել այսօր։ Եվ դուք շատ կարևոր նաև հնարավոր զարգացման այսպես սցենար նկարագրեցիք, որ առաջիկայում հնարավոր է համագործակցության ձևաչափեր մենք տեսնենք արևմուտքի նույն այսպիսի օրինակ ձևաչափով Ադրբեջանի հետ, որտեղ մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը ցանկանում է ներգրավված լինել այսպիսի ձևաչափով հանդիպումներին, որովհետև իրեն տեսնում է մեկուսացած կամ հերանկարում տեսնում է, որ այսպիսի հանդիպումները կարող են իրեն մեկուսացման մղել։ Եվ բնականաբար արևմուտքը կարծես մեխանիզմներ է փնտրում խաղաղության պայմանագրի հասնելու եւ արևմտյան ձևաչափով բանակցային այսպես սեղանին վերադարձնելու համար Ադրբեջանին եւ դա անել հնարավորինս արագ ժամկետներում։ Մենք հիշում ենք Մեծ Բրիտանիայի վարչապետը վերջերս հայտարարությամբ հանդես եկավ Սունակը, որ մինչեւ COP29-ը, այսինքն մինչեւ նոեմբերի 11-ը, այսինքն ընտրություններից ընդամենը 1 շաբաթ հետո, նոեմբերի 5-ին են ընտրությունները, մինչեւ այդ ընտրությունները ունենալ խաղաղություն Հայաստանի հետ։ Դուք տեսնում եք այս ամբողջ իրադարձությունների եւ այս քաղաքականության մեջ այսպես շղթա, որ գործընթացները մեծ հաշվով նաեւ այն տրամաբանությամբ են, որ ինչու՞ չէ, արևմուտքը պատրաստ է նման օրինակ համագործակցություն հարուցել, զարգացնել Ադրբեջանի հետ, բայց դրա համար կան պայմաններ։ Եվրամիությունը, Միացյալ Նահանգները հստակ իրենց կարմիր գծերը ուրեմն հայտարել են Հայաստանի հետ կապված։ Եթե Ադրբեջանը պատրաստ է այդ հարգել դրանք, ուրեմն կլինի համագործակցություն։ Շատ ուշագրավ է, որ Բլինքենի հետ հերախոսազրույցում Ալիևը վերահաստատել է Պրահայում իր ուրեմն հանձնառությունը ճանաչել Ալմատի հրճակագիրը։ Մի բան, որ չէր անում վերջին ահրելի ժամանակահատվածում, ես չգիտեմ վերջին անգամ նա երբ է այդ Ալմատի բառը առհասարակ հիշել։ Եվ սա չի կարող չնյարդայնացնել Ռուսաստանին, որտեղ Ռուսաստանի հույսը նա էր, որ ինքը ունի առնվազն գործակից, որը չի ճանաչում Ալմատին, որտեղ Ռուսաստանը առնվազն Մոլդովայի, Ուկրաինայի եւ Վրաստանի դեպքում արդեն մի կողմ է նետել Ալմատի հրճակագիրը։ Եվ այստեղ շատ էական է հասկանալ, որն է լինելու ի վերջո Ռուսաստանի վարկագիծը այս հարցում, որքանով է Ռուսաստանը ուղակի սպառնալիքներ
բերելու Հայաստան եւ որքանով անուղակի Ադրբեջանի միջոցով, ինչու՞ չէ նաեւ Իրանի միջոցով, մենք գիտենք որ Ռուսաստանը ամեն ինչ անում է որպեսզի Իրանի հետ ունենա ընդհանուր մոտեցում Հայաստանի հարցերում, առայժմ դա նրան չի հաջողվում, մի դեպ նախորդին Անվտանգության խորհրդի քարտուղարը խոսեց, որ մենք Իրանի մեր գործընկերների հետ կարողանում ենք ամբողջությամբ նրանց բացատրել մեր իրավիճակը եւ ունենք փող ըմբռնում եւ փող հասկացողություն, ինչը չափազանց կարեւոր է։ Դուք ձեր խոսքում գրեթե բոլոր հարևանների մասին խոսեցիք, Իրանի մասին չնշեցիք, բայց Իրանը եւս մեզ համար չափազանց կարեւոր ուղղություն է, հարավային ուղղություն, եւ մենք մեր բոլոր այսպես խնդիրները ավելի ուզելի են։ Այո, առանցքային հարցերը կարևոր է, որ կոմունիկացնենք Իրանի հետ եւ Իրանի գործընկերներին ավելորդ այսպես նյարդային վիճակում չպահենք։ Խնդրեմ, պարոն Ռազմանյան։ Եվ Իրանի պարագայում մենք կարող ենք միշտ ցուցադրել, որ մենք կարողացել ենք արևմուտքից ստանալ փոխմբռնում Իրանի հետ համագործակցության տեսակետից։ Այո, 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 այո։ Եվ դա կարող ենք ակնկալել նաեւ հակառակը, որ Իրանը, դա կարծում եմ Իրանի հազարամյա դիվանագիտությունը շատ լավ կարողանում է ապել եւ կիրառել պրակտիկա։ Այո։ Եվ մյուս արցանագրումների մասին, արդյոք կարող ենք պնդել, որ արևմուտքը փոխում է իր քաղաքականությունը, փոխարեն Ադրբեջանի նկատմամբ օրինակ պատժամիջոցներ կիրառելու որոշել է Հայաստանին ուժեղացնել, որովհետև օրինակ Ֆրանսիայի օրինակը ունենալով Միացյալ Նահանգները իրեն չէր կարող թույլ տալ, թեև հայտարարությունների մակարդակում մենք տեսնում ենք, որ կա աջակցություն Հայաստանին, բայց գնալ օրինակ մեր խոսակցությունը ավարտված է, դրա համար չէի մեկնաբանում, եթե շարունակում ենք անդրադառնամ առաջին կարևոր մասին, սկսենք Ֆրանսիայից երևի։ Հա, տեսեք, վերջի արդեն 1.5 տարիների ընթացքում Ադրբեջանը փորձում է ամեն կերպ վարկաբեկել Ֆրանսիային եւ ցույց տալ, որ կա լավ արևմուտք կամ ընդունելի արևմուտք, և կա իդեմս Ֆրանսիայի անընդունելի արևմուտք։ Եվ պաստորեն վերջի զարգացումները ցույց են տալիս, որ Ֆրանսիան ամբողջ արևմուտքի կողմից ընկալվում է որպես իր կարևոր բաղադրիչ, և Ֆրանսիայի քաղաքականությունը երբեք չի հակասելու ընդհանուր արևմուտքի մոտեցումներին տարբեր կարևորագույն աշխարհակաղակական հարցերի նկատմամբ, այդ թվում նաև Հարավային Կովկասում քաղաքականության։ Բնականաբար կարող են լինել որոշակի մասնավոր շահեր, որոնք լրիվ չեն համընկնում, բայց ինչ վերաբերում է կարևորագույն հարցերին, այստեղ որևէ հակասություն Ադրբեջանը չի կարող մտցնել արևմուտքում, եւ ես կարծում եմ, որ մենք մոտակայան միջներին կտեսնենք Ֆրանսիայի վերադարձը նաեւ միգուցե այդ երկխոսության տարբեր ձևաչափեր, ավելի ակտիվ կամ նույն ակտիվությամբ, ինչ եղել է մինչև 2023 թվականը։ Սա նույնպես կարևոր արձանագրում է։ Հաջորդը այդ համատությունները Ուկրաինայի հետ, դրանք շատ կարևոր են։ Եվ մի կողմից այստեղ կա իհարկե ընդհանրություն, քանի որ Հայաստանը գոնե վերջի ամիսների ընթացքում, ինչպես եւ Ուկրաինան, անկալվում է արևմուտքի կողմից որպես այն աշխարակարգը պահպանող սուբյեկտ, որը մնում է կարևոր խնդիր Վաշինգտոնի եւ Բրյուսելի համար։ Այո, այո։ Եվ որպես գործընկեր, որը թեև իր փոքր հնարավորություններով այդ աշխարակարգի պահպանման մեջ կարող է ունենալ իր ներդրումը, Հայաստանի այդպիսի ընկալումը իհարկե մեզ Ուկրաինայի հետ համատության տեսակետից որոշակի մոտ գնահատականների արժանանում։ Եվ առավելություն տա։ Բայց կա նաև տարբերություն, եթե Ուկրաինայում պաստորեն չի գտնվում եւ չի գտնվել խաղ ճանապարհով այդ երկրի ձգտումը դեպի արևմուտք ապահովել, ապա Հայաստանում եւ Հարավային Կովկասում նման շանսեր կան, եւ իդեմս Հայաստանի եւ իդեմս Վրաստանի։ Այո, այո։ Որքան էլ այնտեղ բավականին հակասական գործընթացներ ենք տեսնում նաեւ վերջին օրերին, եւ գոնե ոչ որպես մասնակից այդ ընդհանուր աշխարհակաղակական գծի, բայց գոնե ոչ որպես դրա խանգարող սուբյեկտ,
naev încalvume aderbejdjană. E varev mutca, eu zăteluie, vorbisi aestef, ir amar care vor arțere loțel, voci te pate razmi, e hakamartuțean, al naev hava zargațuneri mijoțov. E dae paceară vor bakvi het, mincev aprilie hinge, bavacanin intensiv, e hosuțiune. Unețel, vor pisi bațatăr vivoș, aisteh Aderbejdjană ci încarvum vor peți tășnami, al încarvume vor peți nu peți potențial gorți încheri, e vdra hamar ca în șanser. E te da încalvi Bakvi cormiți, apa că hamven naef ora carhiți pagea micioțnerii harță. Isc vor, iar Kosuțean întați cum Bakvin ișețrele, vor ca hântir voci mea în Hayastani hakamartuțean, Ne-a cacat, Am husang vor hascațoc martiken, iev caroganan tesner naev irenț șaha, ain arachar kneri meci, vorunc aisor galisen are mutkiț. Iev aium aisteh naev duc iranin arten hishatakețic, iev irana apatsuțume naravoruțiuna vor bolor hakasuțiunerov handerț, care lie Hakakir Antanur Lezu Gatnel, Yev Bolor Tarberutunerov Handers, Shaherite Saketits, Azargasman Model Nerite Saketits, Petakam Model Nerite Saketits, Karelie April Vorpes, Barekam Harevaner, Yev Hashvi Arnelov Shaherenae Vorong Kapvatchen Yerkomani Haraberutunerum, Gatnel Lavaguin Tarberaka Haraberutuneri, Yev Hamagorzakusan. Եվ ես կարծում եմ, որ այս առումով Իրանը նույնպես կարող է շատ հետարքիր օրինակ ծառայել տարածաշրջանում ինչ որ հավակնություններ ունեցող այլ խոշոր երկրների համար։ Եվ իհարկե կուզեի, որպեսզի դուք նշեիք, արդյոք սա քաղաքականություն է Հայաստանին, Հայաստանի դիմակայունությունը բարձրացնել փոխարեն այս պահին ուրեմն Pajamichotsneri vrea aveli șește din el. Ես կարծում եմ, որ այո, այստեղ պատրաստակամությունը չխանգարել Հայաստանի դիմակայության բարձրացմանը ընկալվելու է որպես նաև հնարավորություն տարբեր խնդիրներ, այդ թվում նաև ներքին քաղաքական լուծել առանց պատժամիջոցների կիրառման. Եթե ընկալում լինի մեկ հարցում, ապա կարող է ընկալում լինել նաև այլ հարցերում։ Հա, եւ ես համոզված եմ, որ այդ ուղերձը միգուցե ոչ այնքան ուղիղ ձևակերպված, բայց տեղ է հասել, եւ դա իհարկե հուսադրող է։ Ամեն դեպքում շեշտվել է, որ Հայաստանի դիմակայությունը որքան էլ երկիրը ծանր վիճակում է գտնվում 44-օրյա պատերազմից հետո, դիմակայությունը հնարավոր է ապահովել եւ արևմուտքը ունի դրա համար անհրաժեշտ գաղապարներ, ռեսուրսներ եւ օգնության օրակարգեր։ Եվ Հայաստանը պետք է բնականաբար դրանից օգտվի, որպեսզի նաեւ ապացուցի, որ այս տարածաշրջանում հարցերը հնարավոր է լուծել այն աշխարհակարգի կանոններով, որը այսօր վտանգված է եւ կան մարտահրավերներ դրան նետվող տարբեր կենտրոններից եւ դա կարծում եմ Հայաստանի նաեւ միջազգային դերակատարության տեսակետից նոր կշիռ է հաղորդում։ Ակնկալիքներ կային, որ Հայաստանը պիտի այսօր հայտարարի Եվրամիության անդամության թեկնածության մտադրության մասին, պիտի հայտարարի ՀԱՊԿ-ից դուրս գալու մասին, ԵԱՏՄ-ի վերաբերյալ պիտի հայտարարություններ լինեին։ Ուշագրավ է, որ այս հայտարարության մեջ որևէ
ակնարկ որևէ բարչկա ընդհանրապես Հայաստանի հապկ անդամ լինելու, ԵԱՏՄ անդամ լինելու, Ռուսաստանի հետ ունեցած հարաբերությունների մասին, ընդհանրապես կարող ենք ասել, որ այս հարցերը, Հայաստանի ռուսական ուղեծրում գտնվելու հարցերը այլևս խոչընդոտ չեն Միացյալ Նահանգների և Եվրամիության հետ հարաբերությունների զարգացման, խորացման համար բոլոր ասպարեզներում և ոլորտներում, անվտանգություն, տնտեսություն և իհարկե նաև քաղաքականություն։ Ես կարծում եմ ակնհայտորեն այստեղ խորհուրդը այն է, որ նման հարցեր տարբեր, չգիտեմ, ինտեգրացիոն գործընթացներին կամ միավորներին միանալու հետ կապված ոչ այնքան հայտարությունների մակարդակով պետք է արվեն, որքան կոնկրետ գործով։ Եվ եթե իրացվեն այն բազմաթիվ ծրագրերը, որոնք քննարկում են այսօր Հայաստանի հետ, տան իրենց պրակտիկ արդյունքը, ապա նոր առաջ կգան նաև հարցերը ինստիտուցիոնալ, կարգավիճակային եւ այլն եւ այլն։ Այսինքն մեզ մեջ շատ բան է կախված։ Առավել արդյունավետ է, որտեղ մենք դժվար թե պետք է ուրախանայինք նրանից, որ Հայաստանը մնար այնպիսին, ինչպիսին կա, իր բոլոր դժվարություններով հանդերձ, բայց հանկարծ ստանար Եվրամիության անդամության թեկնածուի կարգավիճակ։ Ես կարծում եմ, մենք ավելի շատ պետք է շահագրգռված լինենք, որ Հայաստանը բոլոր առումներով համապատասխանի այդ կարգավիճակին, նաև անվտանգային տեսակետից։ Եվ քաղաքամարտության հաղթահարելու հնարավորություններ ցուցաբերող որպես ավելորդ սպառնալիքներ եւ ռիսկեր չավելացնելով եղածներին, ինքներաբար մենք ստանալու ենք այն հնարավորությունները, որոնց ձգտում ենք։ Ես միշտ կողմնակից եմ եղել, սկզբից գործ, հետո կարգավիճակ։ Շատ կարևոր է ձեր մոտեցումները, ձեր համոզումները, ձեր արձանագրումները, ձեր դիտարկումները, պարոն Նավասարդյան, դրանք չափազանց կարևոր են հենց այսօր, որպեսի մեր հանրությունը, մեր հայրենակիցները, մեզ հետևողները կարողանան նաև այս հանդիպման ամբողջական, այսպես, պատկերը եւ նշանակությունը, արժեքը ոչ միայն կարճաժամկետ, այլև միջնաժամկետ եւ երկարաժամկետ հեռանկարների իմաստով հնարավոր դառնա ըմբռնել, ընկալել, հասկանալ։ Շատ շնորհակալություն, ես մեզ հետևողներին հիշեցնեմ, որ զրուցում էի քաղաքական վերլուծաբան Բորիս Նավասարդյանի հետ, մենք շարունակում ենք։